Բարև ձեզ։ Ես Խաչատրյան Նելսոնն եմ, 41 տասանի աշակերտը։ Հիմա ես ձեզ կկարդամ կենդանիների հանրագիտարանից շնազգիների մասին։ Շնազգիներ. Երբ մտածում ես շների մասին, հավանաբար առաջին հերթին ընտանի կենդանիներին ես հիշում, բայց շնազգիների ընտանիքի անդամների մեծ մասը վայրի է։ Գայլերն ապրում են 20 անդամներից բաղկացած ոհմակներով, որոնք գլխավորում են 1 էգ և 1 որս գայլ։ Նրանք իսկական գիշատիչներ են և միասին են որսի ելում։ Շատ սուր ատամներ ունեն, որոնց օգնությամբ պատառոտում են միսը։ Գայլերն իրենց տարածքը երբեմն նշում են միզելով։ Գայլերի լեզուն։ Ոհմակի ներսում գայլերն օգտագործում են դիմախաղ և մարմնի լեզու, որպեսզի հաղորդակցվեն միմյանց հետ։ Երբ ուզում են գայլերի այլ ոհմակների թույլ չտալ մոտենալ, ավելի շուտ ոռնում են, քան հաչում։ Գայլերի ոհմակը գիշերները ոռնում է, որպեսզի այլ գայլեր իմանան իրենց տեղը, որ գորշ գայլերն ապրում են Հյուսիսային Ամերիկայում և Ասիայի հյուսում։ Դրանք մոտավորապես 1 մետր երկարություն ունեն։ Գայլի վարժեցում։ Հազարամյակներ շարունակ մարդիկ շներին վարժեցրել են, որպեսզի իրենց համար որոշակի գործողություններ կատարեն։ Ուղեկից շներ։ Շատ շներ օգտագործում են կույրերին ուղեկցելու համար։ Հողաշներ։ Դրա շարունակ հողաշներն օգտագործվել են ոչխարների հոտը հավաքելու համար։ Ոստիկան շներ։ Այս շներն օգտագործում են իրենց հոտառությունը հանցագործների հետ գտնելու համար։ Ջրաշչանման շուն։ Այս մազոտ շնազգին կոչվում է ջրաշչանման շուն, չնայած ոչ մի կապ չունի ջրաշչի հետ։ Սա այն քիչ շներից է, որը կարողանում է ծառ գլցել։ Վայրի շներ։ Աֆրիկյան որսորդական շներն ապրում են մինչև 30 անդամից բաղկացած ոհմակներով։ Նրանք երկար ոտքեր և նիհար մարմին ունեն, որսում են միասին և կարող են սպանել իրենցից մեծ կենդանիների ձին։ Որսի են ելում ամենակիչը օրը 1 անգամ։ Երբ շները որս են անում, ողջ ոհմակն օգտվում է դրանց։ Այս շներն իրենց գեղեցիկ գույների պատճառով ստացել են ներկված գայլեր անունը։ Քաղաքային աղվեսներ։ Աղվեսը փոքր շնազգի է, սովորաբար որսի է գալիս գիշերները և ապրում է մենակ կամ ընտանիքով։ Վերջերս կարմիր աղվես հաճախ կարելի է տեսնել մեծ ու փոքր քաղաքներում, որտեղ փորփրում է աղբակները, որպեսզի սնունդ գտնի։ Հիմա ես ձեզ կպատմեմ իմ նյութս։ Երբ մտածում ես դու շնի մասին, շներին ես պատկերացնում, բայց նրանց մեծ մասը գայլեր են։ Գայլերը բաղկացած են 20 հոգի ոհմակներով, կառավարում են 1 էգ և 1 որս։ Նրանք միասին են որսում։ Գայլերի լեզուն։ Գայլերը նրանց մարմինը օգտագործում են, որ ուրիշ գայլերի հետ խոսան։ Սա նրանց լեզուն է։ Գայլերը գիշերը ոռնում են, որ ուրիշ գայլեր իմանան, որ այնտեղ կա նրանց ոհմակը։ Այդ գայլերը ունեն մոտավորապես 1 մետր երկարություն։ Աղվեսները շնազգիներ են։ Նրանք երբեմն որսում են գիշերը։ Նրանք ապրում են մենակ կամ ընտանիքով։ Նրանք գայլերը տեսնել մեծ ու փոքր
Kalkներում նրանց կարելի է տեսնել, որ աղբամանները փորփրում են, որ ուտելիք հայթայի, որոնցով նրանք ուտելիք են հայթայթում։ Ջրանման շները ջարչոնման շները ջարչոնների հետ կապ չունեն։ Նրանք այն քիչներից են, որ կարող են ծառնա գլցել։ Վայրի շները ապրում են 30 հոգի ոհմակով։ Նրանք կարան նրանցից մեծ որս սպանեն։ Նրանք ունեն երկար ոտքեր և նիհար մարմին։ Այս շներն գեղեցիկ գույների պատճառով նրանց գունավոր գայլեր են անվանում։ Ես ընտրեցի այս թեման, որովհետև ես շատ եմ սիրում շներին, նրանք իմ ամենասիրած կենդանիներն են, և ինձ դուր են գալիս շների և շնազգիների մասին տեղեկություններ։ Այս նյութը ինձ դուր եկավ ցտեսությունը։